Գորիսի փող քաղաքապետ Մենուա Հովսեփյանը կալանավորվել է, տեղեկությունը հայկական ժամանակի հետ զրույցում հաստատեց նրա պաշտպան Արմեն Մելքոնյանը։ Վերաքննիչ քրեական դատարանն այսօր բավարարել է գլխավոր դատախազության բողոքը, բեկանել է առաջին ատյանի որոշումը, գրավը վերադարձրել է և կալանավորման որոշումն է ուժի մեջ թողել, փոխանցեց պաշտպանը։ Հիշեցնենք, որ սույն թվականի հոկտեմբերի 14-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Բորիս Բախշյանի գլխավորությամբ կայացած նիստում որոշում էր կայացվել 30 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակել Հովսեփյանին։ Մենուա Հովսեփյանը ձերբակալվել էր օգոստոսի 17-ին, նրան մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով յուրացնելը կամ վատնելը պաշտոնյական դիրքն օգտագործելով առանձնապես խոշոր չափերով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 149-1 հոդվածի 2-րդ մասի առաջին և 2-րդ կետերով նախընտրական քարոշչությանը մասնակցելուն հարկադրելը, որը կատարվել է պաշտոնյական դիրքն օգտագործելով։ Պաշտպանը մեզ հետ զրույցում նշեց, սա պատմության մեջ նախադեպը չունեցող որոշում է, Մենուա Հովսեփյանն ունի 5 անչափահաս զավակ, 2-րդ խմբի հաշման դամ է, նախկինում չդատված, իսկ դատարանը որոշեց նրան կրկին կալանավորել այն դեպքում, երբ մենք 30 միլիոն դրամ գրավ ենք տվել։ Դե եկեք գրավի ինստիտուտը վերացնենք, Մենուաների նկատմամբ գրավը չի կիրառվում, գրավը միայն օլիգարխների դեպքում է գործում, եզրափակեց նրա պաշտպանը։ Սպանվել են քանաքերթի տույնը և ԱԺ-նախկին պատգամավորը, կրակոցները հնչել են նախկին պատգամավորի տանը։ Արմլուր կետեմին մանրամասներ են հայտնի դարձել, թե ով է կասկածվում քանաքերթի տույի սպանության մեջ։ Մեզ հասած լուրերի համաձայն սպանության մեջ կասկածվում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտյուշ Սիմոնյանի որդին, որը բոլորին հայտնի է Տյուշ անունով։ Իդեպ կրակոցները հնչել են հենց նախկին պատգամավորի տանը։ Մեր տեղեկություններով սպանվել է նաև ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուշ Սիմոնյանը, քանաքերթի Արտյուշը։ Հիվանդանոց են տեղափոխվել 3 անձ, որոնց մեջ է սպանված ԱԺ նախկին պատգամավորի որդին Վլադիմիր Սիմոնյանը։ Հավելենք, որ այս պահին սպանության որևէ վարկած չի քննվում, քանի որ դեպքի մասնակիցներից 4-ը սպանվել են, իսկ 3-ը ծանր վիրավորումներով հիվանդանոցում են։ Նշենք, որ Արտուր Սիմոնյանը 2003 թվականին մեծամասնականով քանաքեր Զեյթուն վարչական շրջանից ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր։ Անկուսակցական է 1998-ից 2001 թվականները հայկական ավիաուղիների կոմերցիոն տնօրենն է եղել։ Գորիս Կապան ճանապարհին անցակետ դնելով Ադրբեջանը հաստատեց միջանցք չի լինելու։ 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո հայկական կողմը մեկ անգամ չէ որ կրկնել է, թե ադրբեջանական կողմի անընդհատ մատնանշած այսպես կոչված Զանգեզունի միջանցքի մասին խոսք լինել անգամ չի կարող։ Փոխարենը քննարկում է դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ մատնանշված տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակումը, այս մասին գրում է Armenia News-ը։ Իսկ օրեր առաջ ՌԴ ԱԳՆ հայտարարության մեջ հստակարտացոլվում էր նաև Ռուսաստանի դիրքորոշումը։ ՌԴ ԱԳՆ նոյեմբերի 9-ին ընդառաջ տարածած հայտարարությունում կար հետևյալ ձևակերպումը. ԶԼՄ-ներում տարածված այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը, ինչը հստակի ցույց դրեց, որ ՌԴ-ի համար նույնպես անընդունելի են միջանցքի մասին անգամ քննարկումները։ Նոյեմբերի 10-ին ԱԽՔ Արմեն Գրիգորյանը հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը Գորիս Կապան ճանապարհին մաքսակետեր կտեղադրեն։ Ադրբեջանի հսկողության տակ անցած Գորիս Կապան ճանապարհին մաքսակետեր տեղադրելով փաստորեն ադրբեջանական կողմը հաստատեց ՌԴ ԱԳՆ-ի հայտարարության այն կարևոր դրույթը, որ ապաշրջափակվող բոլոր ճանապարհները գործելու են երկրների տարածքային ամբողջականության և սուվերենության շրջանակներում։ Նշանակում է, ադրբեջանական կողմն արդեն իսկ ընդունել է այն փաստը, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցք չի լինելու։ Վարչապետի ժամացույցը օծանելիքները Մարիամ Փաշինյանի հեռախոսը հափշտակած անձանց մասով վճիռը հրապարակվեց պատերազմի ավարտից 1 տարի անց։ 2020 թվականի նոյեմբերի 10-ին ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել էր քրեական գործ։ Ըստ դատախազության հաղորդագրության նախաքննությամբ ձեռքբերված ապացույցների բավարար համակցությամբ բազմաթիվ անձինք նշված գործով ներգրավվել են որպես մեղադրյալ։ Զանգվածային անկարգությունների ժամանակ դրանց մասնակիցների կողմից գույք ոչնչացնելու, վնասելու, անձանց նկատմամբ բռնություն գործադրելու կոչերի, ուրիշի գույքի և փաստաթղթերի բացահայտ հափշտակությունների վերաբերյալ հարուցված քրեական գործից մի մասով ԱԱՑ-ն
քննության ավարտ է հայտարարել եւ գործը ուղարկել է դատարան, իսկ ահա մի շարք դեպքերով էլ ԱԱԾ-ում նախաքննությունը դեռևս շարունակվում է։ Այսպիսով, ըստ ազգային անվտանգության ծառայության կառավարական առանձնատուն են մտել Արամ Վազգենի Թաթոսյանն, Կարո Ղազարյանը, Սարգիս Օհանյանը, Վանուշ Ղազարյանը, նա 2020 թվականի նոյեմբերի 10-ին բնակարան Ապորինի մուտք գործելով կատարել է ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն։ Ըստ ԱԱԾ-ի, Արամ Թաթոսյանը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմը դադարեցնելու մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք բերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը հրապարակելուց հետո, տեղեկանալով, որ ՀՀ ազգային ժողովի կառավարության շենքերում և պետական նշանակության այլ օբյեկտներում և հասարակական վայրերում զանգվածային անկարգություններ են կատարվում, ՀՀ կառավարության շենքի դիմաց միացել է հավաքված ամբոխին և գնացել ՀՀ կառավարական կեցավայրի մոտ։ Այնուհետ Արամ Թաթոսյանը, անտեսելով հատուկ պահպանվող օբյեկտի պահպանության ռեժիմը, այլոց հետ միասին մուտ գործելով կեցավայր, օգտվելով զանգվածային անկարգությունների մասնակիցների հանցավոր գործողությունների արդյունքում առաջացած իրադրությունից ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն կատարելու դիտավորությամբ, Ապորինի մուտք է գործել ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, հատկացված Երևան քաղաքի Ձորափի փողոցի 74 հասցեում գտնվող բնակարան հանդիսացող թիվ 3 առանձնատուն և այնտեղ ներխուժած բազմաթիվ անձանց ներկայությամբ երրորդ հարկում գտնվող ննջարաններից մեկից բացահայտ հափշտակել վերջինիս դստերը Մարիամ Փաշինյանին պատկանող գույքը 250,000 ՀՀ դրամարժողությամբ iPhone X տեսակի A1901 մոդելի բջջային հեռախոսն իր ականջակալի հետ միասին արդյունքում գործով մեղադրյալներ Արման Թաթոսյանը և Սարգիս Օհանյանը միջնորդել են, որ իրենց մասով քննությունը իրականացվի հարագացված, հույս ունենալով, որ պայմանականորեն պատժից կազատվեն, սակայն հայտնվեցին ճաղերի հետևում դատարանը Արամ Թաթոսյանին մեղավոր է ճանաչել և դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով, Սարգիս Օհանյանին մեղավոր ճանաչել ՀՀ քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի 3-րդ մասի 1.1.1-ով նախատեսված արարքի կատարման մեջ և դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Դատավճիռ նորինական ուժի մեջ մտնելուց հետո նախաքննական մարմնի 2020 թվականի դեկտեմբերի 22-ի որոշումներով իրեղեն ապացույց ճանաչված Մարիամ Փաշինյանին պատկանող iPhone X տեսակի A1901 մոդելի բջջային հեռախոսը, դրա ականջակալը և Նիկոլ Փաշինյանին պատկանող Kenneth Cole տեսակի KC-W3006 A126 GIS-13 մոդելի ձեռքի ժամացույցը, Platinum Egoist Chanel Paris, Alexander G, Bois de Odla Sultane de Saba տեսակի 3 օգտագործված օծանելիքները, ինչպես նաև 925 հարգի արծաթե համաձուլվածքից Waldman տեսակի գերմանական գրիչը, որոնք ի պահ են հանձնված տուժողներին, թողնել վերջին նեյս տնորին մանը։ Իսկ ահա մյուս անբաստանյալների մասով, դատաքննությունը դեռևս շարունակվում է, իրավիճակը բարդ է նաև կառավարության շենք ներխուժած անձանց մասով։ Մասնավորապես Անրի Սեդոյանը, որին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2020 թվականի նոյեմբերի 10-ին Երևան քաղաքում բազմաթիվ անձանց հետ միասին մասնակցել է ջարդերով, գույք ոչնչացնելով և վնասելով զուգորդված զանգվածային անկարգություններին, ինչպես նաև նախնական համաձայնության գալով Կարեն Մարությանի հետ, Ապորինի մուտք գործելով ՀՀ կառավարության շենքի թիվ 218, 219 և 402 աշխատասենյակներ, կատարել է խոշոր չափերով ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն։ Արմլուր կետեմի հետ զրույցում Անրի Սեդոյանի փաստաբան Արսեն Մկրտչյանն ահազանգում է, որ Անրի Սեդոյանը քրեակատարողական հիմնարկում կմահանա, ինչպես եղավ հաց բերողի դեպքում։